Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այս անգամ եթերս նվիրված է շատ կարևոր մարդու անկեղծ խոսակցությունը, քանի որ Հայաստանի համար մեկ տնփեսան չհալարեց, իր կուխնյայի հաղորդաշարների վերջին սերիայում նաև պատիվ արեց ինձ անդրադառնալու իր սերիալի մեջ, ես որոշեցի, որ ուրեմն իրա հետ շատ անկեղծ զրույց կունենամ, քանի որ ինքը ասեց, որ մեր լայվերում պակասում անկեղծությունը, ես իրան մեծ պատիվ եմ անում անկեղծ զրույցի։ Եվ քանի որ ինքը ասեց, որ ես հանդեսանում եմ Գլենդելից խոսացող կնոջ հավաքական կերպարը, որ երեկոներն է ուրեմն եթեր մտնում ու հաթաթա տալիս, ես որոշեցի չհալարեմ և եթերիս ֆորմատը փոխեմ և եթեր մտնեմ Հայաստանի ժամով առավոտյան ժամերին և հաթաթաս այս անգամ իրան տամ, ոչ թե ժողովրդին։ Տեսնում եք ինչ պատիվ, ես ասում եմ մի շիկ համար մեկ տնփեսա, վերջում ձերոնք իմ արձանը պիտի կառուցեն ձեզ արած այս պատիվների համար։ Հիմա, քանի որ անդրադարձակ հետաքրքիր սերիա էր, որ չհալարեցի, հակագազս հակա մտանայեցի, որոշեցի, որ կետ առ կետ քննարկենք, քանի որ շատ լուրջ թեմա էր, շատ լուրջ տեխնոլոգիաների մասին, դուք էլ դե բնական է հասկացողն եք, եկեք մի հատ պարզենք, էլի, իրականում ով ինչ է հասկանում տեխնոլոգիաների տակ։ Առաջին բանը, որ ուշադրությունս գրավեց, ու միակ բանը, որ ես ձեր հետ համաձայն եմ, էդի են, այսինքն ձեր չեք հո, անկեղծ զրույցը պտի դույով լինի, չէ, հո դեմ չես, չնայած դեմ էլ լնես, ոնց որ ասում են, ձեռը ճար չկա։ Ասեցիր վիդեոյդ մեջ, որ հեղափոխությանը այդքան ժողովուրդ ոչ մի ուժ դրսից կամ ներսից այդքան ժողովուրդ չէր կարա, ուրեմն հրապարակ բերեր, և հեղափոխությունը կատարեցինք բոլորս, սի վրա ուշադրություն, բոլորս։ Ուրեմն, հասկանանք մի հատ էլի, որ այս հարցի հետ ես քո հետ համաձայն եմ, այո, այս հեղափոխությունը դրսից ոչ մի ուժ չի կազմակերպել, չնայած ինձ համար մեծ հարցական մնաց, բայց 2 տարի Միշիկ նյուզը դեղին մամուլը, այս ինչ ա ուզում մեզ համուզեց, ինձ բորշա մեզ ուզում կերցնի, որ այս հեղափոխությունը Սորոսն էր կազմակերպել։ Էն էլ տեսակ, որ չի ուտվում այդ բորշը, արդեն թեման փոխում եք, հա, որ դե բոլորս ենք արել հեղափոխությունը, արդեն չեղավ սարքել, արդեն ուզում եք ներգրավել, էսի մի հատ տեխնոլոգիա։ Հետո, մնացածի հետ ցավոք համաձայն չեմ, մենակ այդ մեկն էր, որ համաձայն էի։ Խոսքը գնաց տեխնոլոգիաների մասին, խոսվեց հերոս սարքելու տեխնոլոգիայի մասին ու չգիտես ինչի, թիրախավորվեց հենց Ազատություն ռադիոկայանը։ Հետաքրքիր է, ոչ մի այլ լրատվամիջոց, բոլորն են տարածել Արտուշ պապիկի պատմությունը, բոլորն են տարածել Լեյլա տատիկի պատմությունը, բայց չգիտես ինչի, տեխնոլոգիաներից ենք խոսում, թիրախավորվեց հենց Ազատություն ռադիոկայանը։ Խոսվեց Լեյլա տատիկի մասին, իդեպ կոմենտների մեջ է կարդացի, հակագազս, որ հակել էի, կարողանում էի դաժե կոմենտները կարդամ, ունդեղ տեսա, որ մի հոգի, թե 2 հոգի գրել են, որ Լեյլա տատիկը շատ վատ մարդ է, փիս մարդ է։ Ես ինքս հանդիպել եմ Լեյլա տատիկին, ու նման համեստ ընտանիք, նման համեստ կին, դուք ձեր մեջ մանգանք, ձերոնց, այդ ժողովուրդ, որ ասում ես, այդ ձեր ժողովրդի մեջ չես գտնի, 7 պորտ էլ մանգած չես գտնի, նման համեստ ու բարի անձնավորություն, ոնց որ Լեյլա տատիկն ու իր ընտանիքը, սա ի գիտություն ձեզ, հա։ Հետո դե խոսվեց Աշոտի և ոստիկանների պատմության մասին, ունենց մի սենսացիա, բա տեսեք, ինչ տեխնոլոգիա է օգտագործվել, անկեղծ ասեմ, ես մտածում եմ երևի դուք գլխի վրա ընկել եք փոքր վաղտ, որովհետև այդ տեխնոլոգիան պիտի ունենա քաղաքական նպատակ, ու որպեսզի ժողովուրդը հասկանա այդ տեխնոլոգիան, որ փիս բան է, վատ բան է, պետք է արդյունքն էլ վատ բան լինի։ Հիմա եկեք քննենք Աշոտի ոստիկանի պատմությունը։ Աշոտն ասում էր, որ տատիկը ստեղ է, իրան պիտի խփես, հարցեր տալի եւ այլն։ Ասեմ, որ ես հարգեցի այդ տղային, որ ինքը շատ կրեատիվ ձևով իր մեսեջը փոխանցեց ոստիկանին։
Շատ հետաքրքիր։ Ու ասեմ իմիջիայլոց մեր ժողովուրդը շատ կրեատիվ ժողովուրդ, հա, ինքը հետաքրքիր ձևով արեց հեղափոխություն։ Կհիշես երևի, ճիշտ է, պատերի տակ թաքնվել էիք այն ժամանակ, բայց դե կհիշես, ոնց է լինի, կհիշես, որ ուրեմն այդ ժամանակ մանղալներով մարդիկ հեղափոխություն էին անում, սարից ձուն էին բերում, սա էլ էր, չէ, տեխնոլոգիաներ։ Երևի ձեր այդ որ գլխի վրա ընկել եք այդ վաղտ, էդ էլ է գրվել, չէ, որ սա հատուկ տեխնոլոգիաներ է, գրկախառնության մասին խոսացիք։ Մեր ժողովուրդը պարզապես կրեատիվ ձևով հեղափոխություն էր անում։ Եվ Աշոտի այս պատմությունը, Աշոտ ոստիկանի, շատ ճիշտ մեսեջ էր, հետաքրքիր ձևով մատուցված, ուղղված ոստիկանին, որի պտուղներն էլ էին բարի, չնայած դժվար դուք դա հասկանաք, բայց տեսանք, որ ոստիկանները, որոնք աչքի էին ընկել իրենց դաժանությամբ նախկին ցույցերի ժամանակ, այս անգամ չգիտես ինչի ավելի իրան զսպված էին դրսևորում։ Ես կարող եմ արձանագրել, որ եթե նույնիսկ տեխնոլոգիա իրագործվեց, ապա բարի տեխնոլոգիա էր եւ իրանից ոչ մի վտանգ չներկայացնող գոնե մեր ժողովրդի, ոչ թե ձեր ժողովրդի, այլ մեր ժողովրդի համար վտանգ չներկայացնող տեխնոլոգիաներ։ Հետո տեխնոլոգիաների ժամանակ անենց լուրջ դեմքով քննարկում ես տեխնոլոգիաների շների հարցը, որ մարդ մտածում է այսուր է մնգե։ Շները, բա գիտեք, շունը եկավ, շունը սրա սիմվոլն է, Նիկոլ Փաշինյանի ձեռի սրտի կաձև արունի մասին հանցանք, հետո Աննայի կերպարից, մտածում ես, ասում ես, պարանոյան ձեր մոտ ընտանեկան խնդիր է, ժառանգական հիվանդություն է գեներով անցած, թե մենակ ձեր մոտ, այսինքն քո մոտ կոնկրետնի դրսևորված։ Իմիջիայլոց շներից որ պատմեցիր, հետո ինքդ քեզ էլի հակասեցիր խոսքիդ մեջ բերելով մի գիրք, որ չեք ասի շունը սատկեց ու դու լացել ես դրա վրա։ Հիմա հարց, այն ժամանակ տենաս այդ ով տեխնոլոգիա ուղարկեց, օգտագործեց քո վրա, որ մատից հոտ քաշեց, տեսա որ դու թիվ 1 տնփեսան պիտի դառնաս ու դեռ փոքր ժամանակվանից քո վրա օգտագործեցին այդ տեխնոլոգիան։ Իմիջիայլոց որպես հոգեբան եմ ասում, եթե մարդը իրա մի ժամանակ եթերի մեջ առնվազն 3 անգամ 3 ֆակտով ինքը իրան հակասում է, դա լուրջ հոգեկան խնդրի դրսևորում է։ Ես քեզ խորհուրդ կտամ դիմես հոգեբանի, լուրջ եմ ասում, քո լուրջ վիճակը լուրջ է։ Մանավանդ բորշից հետո հաստատ լուրջ է, այդ է պեչատներ։ Հետո հոգեբանական տեխնոլոգիաներից, քանի որ խոսք գնաց, մի հատ տարի քննարկենք էլի, իսկ դու ինչ հոգեբանական տեխնոլոգիաներ օգտագործեցիր քո վիդեոյի մեջ, որ դաժե անզեն աչքով իմ նման մարդկանց մոտ հստակ նկատվեց։ Առանձնակի ուշադրությունս գրավեց հատուկ բառեր, որոնցից մեկը բոլորս բառն էր։ Օգտագործվեց մինիմումը 30 անգամ։ Քո վիդեոյի մեջ բոլորս։ Սա միտումնավոր օգտագործված բառ է, որով դու քեզ ուզում ես նույնականացնես մեր հետ, չի ստացվելու, չստացվեց։ Երկրորդ, ինչ էիր ասում, բոլորս զոհ ենք, բոլորս հիասթափվել ենք, բոլորս պատասխանատու ենք, եւ սա ունի միտումնավոր օգտագործված բառեր են այս բառերը։ Բոլորի վրա պատասխանատվություն դնելով ստեղծում եք վախի իրավիճակ, որ մարդը զգուշանա, որ ինքը ինչու պատասխանատու հարց հակա, գիտես, զգուշ մնա ինքը կամ գոնե առնվազն ձեռնպահ մնա։ Երկրորդ, բոլորս զոհ ենք, դու գալիս քեզ բերում ես ու դարձնում ես իբրև թե զոհ, այնելում խելագար Նիկոլի, ինչպես մի քանի անգամ նշեցիր, իսկական խելագարը դու ես, բորշիտ այդ սերիան, ես կարծում եմ հələ ժողովուրդը շատ կհիշի քո խելագարության այդ ցայտուն դրսևորումը։ Դեպ ասեմ, տենաս այդ ձեր թիմում ով է տենց հետևիցը տնգել, քեզ փուրն են տալիս, հարգելիս, այն էլ ոնց տենաս էսում մտքի թռիչքներ այդ բորշը։ Հետո ուշադրությունս գրավեց բոլորս բառը եւ նկատեցի ես, որ դու քեզ առանձնացնում ես մնացածից, ուշադիր լսեի քո վիդեոն մի հատ էլ ու դու էլ իմ նման կտեսնես, որ բոլորս ու քեզ միացնում ես մեզ,
այսինքն ժողովրդին ով հեղափոխություն արեց, այն պետք է ականջներիս ասեր, եսի հատուկ ձեր ականջին եմ ասում, աներ հայրիկդ չլսեր, որովհետև եթե չես մոռացել, այդ բոլորըսը մերժում էին աներոջդ եւ աներոջդ հավաքական կերպարով, նաեւ ձեր իշխանությունը հանձինս քեզ, բայց չգիտես ինչի մենք բոլորս գալիս ես միանում ես մեզ։ Եվ հետո, ցենց պլավնի անցում ես կատարում, քեզ առանձնացնելով ՀՀԿ-ից եւ ուրեմն Քոչարյանի աջակիցներից։ Ոնց ես անում, հայտարարում ես, որ բա գիտեք, երկրորդ նախագահի չէ, ՀՀԿ-ի վերնախավը ինձ մեղադրում էր Նիկոլի հետ ունեցած իմ ընկերության մեջ, այսինքն ուզում ես ասես, որ դու Նիկոլի հետ ընկեր ես ու տեսեք ՀՀԿ-ն էլ է դաժե քեզ կասկածե, դու քեզ առանձնացնում ես ՀՀԿ-ից խոսքի մեջ, հոգեբանական տեխնոլոգիաներից եմ, չէ՞ խոսում, դե արի խոսանք։ Եվ հետո ասում ես երկրորդ իշխանության, երկրորդ նախագահի աջակիցները կարծում էին, որ Նիկոլ Փաշինյանը դա գվռի մեջ է մտել Սերժ Սարգսյանի հետ, որ իշխանությունը հետո վերցրի տա ինձ, այսինքն դու քեզ նաև առանձնացրեցիր Քոչարյանի աջակիցներից։ Հոգեբանական տեխնոլոգիա ես ուզում, առքես հոգեբանական տեխնոլոգիա, ու դու ուզում ես սենց ժողովրդին խաբես, դու երևի չես հասկանում, որ այսօր կա ինտերնետ, ու ինտերնետով սաղ կարան ամեն ինչ հասկանան, նույնիսկ կիբերային հանցագործություններից եւ հոգեբանական տեխնոլոգիաներից։ Ասեմ ավելին, ես շատ լավ հասկանում եմ քո զիկդ ինչի է տենց մռմռում Գլենդելից խոսացող կնոջ ուրեմն այդ եթերներից, որովհետև ես առնվազն 3 վիդեո ունեմ կիբերային հանցագործությունների եւ հոգեբանական տեխնոլոգիաների մասին։ Գիտություն, որ այսօր մեր ժողովուրդը լսելով հասկանում է քո այս վերջին եթերիդ մեջ օգտագործված հոգեբանական տեխնոլոգիաներից առնվազն 2-ը, որ ներկայացրեցի։ Դե վախի մթնոլորտի մասին ասեցի, որ ամբողջ պատասխանատվությունը գցում է ժողովրդի վրա, չգիտես ինչի բոլորս էր, բայց հետո դառնում է որ դու չես, այսինքն դու տեսեք ճշմարտություն բերողն ես, իսկ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում եք որպես խելագար, ու ինքդ հետո եփում ես մի հատ այնց բորշ, որ նորմալ մարդը նույնիսկ իր կաշմար երազում չէր կարա պատկերացներ։ Այդ բորշը որ վաբշե վերջն էր։ Հետո ուրեմն հորդորում ես այդ հորդորելը նես մեկ բառ ասաղի մեջ մտել է, դու էլ ես հորդորում, մոդայից հետ չես մնում, հորդորում ես, որ բոլոր ժողովուրդը, բոլորը, պարտադիր պետք է լինի այդ բառը, ում տենան թքեն իրան ծերեսին, պարտադիր չի, Չալոյին տենան թքեն իր երեսին, Արսեն Թորոսյանին տենան թքեն իր երեսին, Նիկոլ Փաշինյան սաղի վրա թքել ես տալիս, էլի, սենց ասած, հորդորում ես, այդ մարդիկ գոնե ափաշկարա իրան ծերեսով փողոցներում ման են գալի, ես էլ քեզ հորդորում եմ, որ մի հատ այդ ծակերից դուրս գաս այդ կուխնյաներից, մի հատ դեմքովդ քո ման գաս ու մի հատ էլ հաշվենք էլի, քո երեսին քանի թքողա լինելու, մի հատ էլ տեսնենք էլի, դաժե Սփյուռքում, որ մեծամասնություն իշ ազգեր են, քանի հատ հայի պետք է ռաստ գաս ու քանի հոգին պետք է թքի քո երեսին, գոնե մտովի, չես անի, որովհետև դուխդ չի հերիքի, բայց կհորդորես էլի, որ ժողովուրդը, ձեր ժողովուրդը, գնա եւ անի այդ սաբոթաժ գործողությունները, որնի դեպ աչքի են ընկնում եւ Քոչանի աջակիցները եւ քո վարձկանները, որի պակասը ցավոք չունենք մեր ազգի մեջ։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն հոգեբանական տեխնոլոգիաների մի քանի օրինակից, քանի որ այդ քո ասած շունի օրինակը, այդ բանը ուղղակի ծիծաղելի է, այն որ դու եփում ես բորշդ ու խոսում ես այդպես լուրջ դեմքով սենսացիոն հոգեբանական բաներից, տեխնոլոգիաներից, արի մի երկու բառ էլ ես ասեմ, Պոլը քաշի նստի, որովհետև հիմա շեմ երկու բան կսովորացնեմ, որ հենց դուք ձեր կառավարությունով հենց այսօր այս մի քանի օրվա ընթացքում օգտագործեցիք այս ժողովրդի դեմ։ Սկսեմ Նենսի Պելոսիից, եթե չգիտես, ասեմ ով է Նենսի Պելոսին, Կալիֆոռնիայի սենատորը, որը միջև ոսկորները դեմոկրատ ու լիբերալ է ու մի հատ փչացած քաղաքական գործիչ։ Նիկոլ ուրեմն բանը Նենսի Պելոսին լավ հայտարարեց,
Ու կարամ վիդեոյի լինքն էլ դնեմ, երևի թե, չգիտեմ, իտալերեն ոնց որ թե խոսում ես, երևի անգլերեն էլ կխոսաս, թանկարժեք կրթություն ստացած կլինես, օգտվելով քեզ հրամցրած կյանքից քեզ տված համար մեկ տնպեսա լինելու հնարավորություններից, կարաս նաև ինքդ նայես ու համոզվես, որ մի բառ անգամ չեմ փոխում։ Ինչ է ասում Նենսի Փելոսին։ Ասում է, մենք օգտագործում ենք այս հոգեբանական տեխնոլոգիան։ Նայեք ինչքան նագլի են, որ դաժե դրա մասին հայտարարում են։ Ասում է, մենք ասում ենք սուտը, տալիս ենք մամուլին տպագրում է այդ սուտը, մենք մամուլից վերցնում ենք այդ սուտը, ու դրա վրա մեկնաբանություններ ենք անում ու այնքան ենք ասում, այնքան ենք կաթիլ մարդկանց ուղեղների մեջ մտցնում, որ այդ սուտը դառնում է բոլորի համար իրականություն։ Նենսի Փելոսիի խոսքերն եմ ասում, սա հոգեբանական տեխնոլոգիան է, ընկես շներից ես խոսում, սենց բաներից խոսա։ Իսկ ինչ ենք տեսնում։ Այս տեխնոլոգիաները ով է աշխատացնում այսօր Հայաստանում։ Միշիկ Նյուզը, չգիտեիր, ոնց չգիտեիր, չէ որ կառավարվում է հենց քո կուխնյայից, էդ էլ հեփածդ հերթական աջապ սանդալներն է, որ հրամցնում ես այս ժողովրդին։ Մեկը հենց Գևորիկի պատմությունը, որ ընդամենը 3 եղավ, թե 3 չառաջ օրը, կոնկրետ չգիտեմ։ Ինչ արեց Գևորիկը ԲՀԿ-ից։ Վերցրեց քո Միշիկ Նյուզի ֆեյքերից մի հատ էջում հրապարակված վիդեո, որտեղ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում պես թուրք, ու կտրած մոնտաժված վիդեոյով հրամցնում են սուտը։ Այսինքն դուք ձեր կուխնյայում էփել եք այդ սուտը, տվել եք Միշիկ Նյուզին եւ նա դա հրապարակում է որպես փաստ։ Դե բնականաբար հետո քաղաքական գործիչները հանձինս ԲՀԿ-ի Գևորիկի որ քյարթու ձևով գողականի մեջ դնում այդ իր էջում ու ասում է տեսեք Ղարաբաղի բան Արցախի հողերը հանձնում են այնինչ հրապարակում է իսկական վիդեոն որտեղ ասում է որ քո աներոջդ կառավարության ժամանակ ստորագրված մի պայմանագիր են հայտնաբերել որտեղ բառիզբուն իմաստով պաշտոնական են հայտարարում ասես Նիկոլ Փաշինյանը դուք հանձնում եք այդ հողերը Ձեզ փաստացի օրինակ հոգեբանական ուրեմն տեխնոլոգիաների բա թողել ես կոնկրետնի ես տոշնի ես չգիտեմ գլխավոր հոգեբանական ես տեխնոլոգիան ընկել ես շներից ես խոսում շների սիմվոլից ես խոսում գրքերից ես խոսում որ լացել ես լուրջ թեմաներից խոսա Չնայած պետք է լուրջ լինես, որ լուրջ թեմաներից խոսաս։ Այդ քո վիդեոն վերջին կատակերգության տրագիկոմեդիայի տեղել չէր անցնի։ Հետո էլ ինչ կատարվեց երկրորդ հոգեբանական ուրեմն ասած տեխնոլոգիան, որ օգտագործեցիք էլի դուք։ Ինչ եղավ։ Վիդեո սկսեցիք տարածել, դաշնակների ձեռով նկարած, որ Գլենդելում Նիկոլ Փաշինյանի աջակցության ուրեմն միտինգ ա եղել ու տեսեք, ընդամենը 6-7 հոգի մարդ են եկել։ Չգիտեմ, լուրջ ա ձեր մոտ, անկեղծ, շատ լուրջ ա ձեր մոտ, որովհետև այս ժանագին սաբոթաժ ա էսի, ընդամենը։ Ասեմ խի, որովհետև սա նախադեպ ունի այս ցույցը։ Արդեն մի 3 ամսից ավել քո ֆեյքերը եւ քո կողմից հրահրված մարդիկ նստել են ականջիս, թե Նիկոլ Փաշինյանի համար ցույց կազմակերպի։ Բնականաբար ես այդքան հեշտ կուտոտողներից չեմ, չնգա այդ փոսը, որոշեցիք ուրիշ ձևով ցույց տակ, թե տեսեք Նիկոլ Փաշինյանը Սփյուռքում աջակցություն չունի։ Բռնեցիք ամերիկացիքի ցույցի ժամանակ, որոնք ցույց են անում մասկեքի համար, մեկը ձեր կողմից վարձկան տականքներից մեկը, որ ցավոք մեր համայնքն էլ դրանց պակասը չունի, Մեքսիկ նստեցրեց ռուլին, որ չհասկանա ինքը այդ ռուպերով ինչ է ասում, եկավ ռուպերը վեկալավ, իջավ ավտոյից, Նիկոլ ես քո սենցը, ես քո նենցը, դե ամերիկացիքեր չեն հասկանում ինչա կատարվում, շատ չեն հասկանում հայերեն, գորմեն ու ընդե նստեց ռուլին ու գնաց, ու սա ներկայացվեց, որ տեսեք Նիկոլ Փաշինյանի դեմ ինչ ցույց է կատարվում Գլենդելում։
Պրոստը իմ աչքից չվրիպեց, էլի, որովհետև մի հատ հայկական դրոշ չկար, ու մի հատ հայ էլ չկար, բացի ռուպորով գոռացողից։ Հիմա տեսակ չի անցնում, Քրիստինե Հալաջյանը ցույց չի ուզում կազմակերպի, գտակ մի հատ հարիֆի, որ կերավ ձեր կուտը, Երևակայից իրան ցույց կազմակերպող, իր Facebook-յան էջում մի հատ ստատուս դրեց, որ ցույց է կազմակերպում մի աջակցություն Նիկոլ Փաշինյանի, մի երկու տեղը թուղթ կպցրեց խանութում, եւ ցույցը կայացավ։ Ձեր հորդորով, իմիջայլոս, դուք միան չեք հորդորում, որ մարդիկ թքեն Նիկոլ Փաշինյանի երեսին, դուք նաև ֆեյքերով հորդորում եք, որ կազմակերպեն նաև աջակցության ցույցեր, որպեսզի դուք դա օգտագործեք Սփյուռքին հիասթափեցնելու համար։ Դուք կազմակերպեցիք, դուք էլ գնացիք հերվից նկարեցիք, քանի որ դրա մասին անենց ցույցեր, որ ես ուզենալով նպատակային ոչ մի ինֆորմացիա չկարողացա գտնել։ Ինձ ասեցին, որ մեկը հայտարարել է աջակցության ցույց է կազմակերպում, բառից բուն իմաստով 3 օր ման եմ եկել, ով է կազմակերպում այդ ցույցը։ Հարցրել եմ բոլոր իմացածս ու չիմացածս մարդկանց եւ ամբողջ Գլենդելում ոչ մեկ տեղյակ չէր այդ ցույցից, ու հանկարծ ցույցը կայանում, ու դուք նկարում եք հերվից ու ցույց եք տալի ու ձեր Միշիկ նյուզը այսօր ֆրցնում այդ բա դե չեք ասի էլ Սփյուռքում մարդ չի մնացել որ Նիկոլ Փաշինյանին աջակցի միայն աննորմալ մարդը ես կորոնավիրուսի երկրորդ ալիքի տակ կորոշի աջակցության ցույց կազմակերպի Երբ որ այսօր արդեն նորից փակում են բարերը Կալիֆոռնիայում վիրուսի ուժեղ տարածման համար ու հնարավոր է նաև փակեն նորից բոլոր ռեստորաններն ու բիզնեսները, որոնք բացել էին որոշ ժամանակով։ Միայն աննորմալը այդ պայմաններում ցույց կկազմակերպի ու թույլ կտա, որ ձեր նման մարդիկ այդ ցույցը օգտագործեն սեփական շահերի համար։ Այնպես որ այդ ցույցը ոչ մի Նիկոլ Փաշինյանի աջակիցների ընդհանրապես չէր ներկայացնում, ասեմ ավելին, նրանք ընդհանրապես տեղյակ էլ չէին, որ այդպես ցույց է կազմակերպում։ Իսկ որ Նիկոլ Փաշինյանը ունի Սփյուռքի աջակցությունը, ես ձեզ հիշողությունը թարմացնեմ, ընդամենը 2 տարի առաջ գնացեք նայեք Գլենդելում հենց Գլենդելում ու մնացած բոլոր նահանգներում ու երկրներում տեղի ունեցած Սփյուռքի աջակցության ուրեմն ցույցերը։ Իդեպ ասեմ, որ ես ինքս դեմ եմ աջակցության այս տեսակ ցույցեր հիմա կազմակերպելու համար։ Նախ առաջին COVID-19-ի հետ կապված եւ երկրորդ, որովհետեւ ես գտնում եմ, որ այսօր Հայաստանը ներքաղաքական հարցեր է լուծում եւ Սփյուռքի աջակցությունը կամ հակառակությունը եւ ցույցերը այսօր կարիքը դրա չկա։ Երբ որ լինի բռնապետություն Հայաստանում, Սփյուռքը նորից դուրս կգա ու իր աջակցությունը կհայտնի ժողովրդին։ Այս պարագայում սա ներքին քաղաքական հարցեր է, որին ես ինքս կարծում եմ, որ ցույցերով մեր աջակցության կարիքը չկա։ Բայց դե հեշտ է, էլի, տեսնում եք ինչ հետաքրքիր հոգեբանական տեխնոլոգիա է։ Հիմա ցանկացած մեկը կարա համայնքից ելնի ասի Դաշնակցությունը ցույց է կազմակերպում, հելնի մի երկու հատ թղթիկ վերցնի, կպցնի պատերին, մի հատ ստատուս գրի, հետո գնա մի հատ ասենք մայկա հակնի վրեն գրած ՀՅԴ հին ընկերները չեն դավաճանում, կանգնի այնտեղ, իր ընկերն էլ գնա ավտո ֆռա նկարի ու ասի տեսեք, Դաշնակցությունը չունի աջակցություն։ Այսենց հոգեբանական տեխնոլոգիաներ։ Տեսնում ես Միշիկ ջան, բռնվեցիր, պաժար ընկավ քո պլանը։ Ես չեմ զարմանա, որ հիմա կսկսեն Սփյուռքի ուժ համայնքներում էլ ասենց աջակցության ցույցեր կազմակերպել։ Հենա մի հատ արդեն կարդացի։ Լեհաստանում արդեն էլի ոտի եք հանել, իբրև թե աջակցության խումբա ցույց է կազմակերպում, որ նորից նույնես սենսացիան ֆրցնեք Միշիկ նյուզով։ Այդքան ձիշովի քայլերի եք դուք գնում ժողովրդին թունավորելու գործում։ Ու դրանով ձեր երեսն եք ցույց տալի ու ձեզ եք բացահայտում։ Ստի ոտերը կարճ են, ոնց էլ ընկնում եք, բերանով ասֆալտին եք պառկում, հանգիստ նստեք տեղներդ։ Հա, մեկ էլ ասում ես, թե Գլենդելի քաղաքապետին դուք ճանաչում եք, որ մի հատ էլ իրանք մեր քաղաքապետին պիտի ասենում են աջակցում։ Նախ առաջին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն ծնվել Գլենդելում, իրանց պորտստե չեն կտրել, եւ հետո իհարկե ճանաչում են Սինանյանը, ով չգիտեր այն ժամանակ, որ Սինանյանն էր քաղաքապետը։ Իսկ
Սփյուռքի համար հայրենիքը այդ իրանց հանգրվանն է, իրանց գոյության երաշխիքը, իրանց նավի խարիսխը, իսկ շատերի համար նաև ծննդավայրը, նաև սրբությունը, նաև իրանց հարազատ քաղաքը։ Դրա համար, այո, իրանք իրավունք ունեն աջակցեն, մանավանդ որ դուք այտենց ուզում եք սաբոթաժների ենթարկեք, աջակցեն այն մարդկանց, ովքեր նվիրված են այսօր այդ նույն հայրենիքին։ Ասել եմ ու էլի կասեմ, դուք մի թելադրեք, թե Սփյուռքը իր հայրենիքի հանդեպ ինչ իրավունք ունի կամ չունի։ Այդ ձեր սահմաններից դուրս է, ոտերդ քո վերմակի չափով մեկն է։ Իսկ Գլենդելի կանանց բլոգներից դու ամենաշատը կարաս Հեղինեի բորշի ռեցեպտը լսես ու իր բլոգները նայես, որ գոնե չխայտարակվես բորշ ռեփելուց, իմիջիայլոց ասեմ խախտեցիր բանի խոհարարների հատուկ այդ բանը շտրիխ այդ վերջակետը, որ քո բորշից մի քթալ պետք է փորձեիր ու ասեիր ուխ ինչ համով ա եղել, բայց դե այդ թույնը հոգես համար չէիր պատրաստել, այդ ժողովրդի համար է, այդ թույնը, որ թունավորեիր նրանց ուղեղների հոգիները, դու ջանիդ ղադրը լավ գիտես, հա, քո քվածի մեկը։ Երևի թե այսքանը, հա, իմիջայլոց ընդեղ այդ վիդեոները, որ տարածում էին, ձեր էլի այդ թայֆից, այդ կրծքի կաթից կտրվածները, որ այսօր սոված զկրտում են, եւ որ Սփյուռքը իրանց համար խոփան են սարքե գրդոնի են գալիս ու լավ փողեր են աշխատում, հիմա այն սովորացնում են Սփյուռքը ինչ կարա խոսա կամ չխոսա, այդ կաթից կտրվածները, կրծքի կաթից կտրվածները, մե ուրախություն, մեծ ապտիծաղ, այդ ինչ մի տարածել են տարածում այդ վիդեոն, չանցավ էլի եմ ասում, պաժար ընկավ ձեր պլանը, բացահայտվեցիք դուք։ Երաշտությամբ ավարտեցիր քո վիդեոն, ռոմանտիկ ես, հա, իքոքված, անունն էլ մի հատ իտալիանո շտրիխով մի հատ ասեցիր, մեդիթիանո երաշտությամբ սենց մեզ պատիվ արեցիր, մենք էլ գյուղից ենք եկել, դու այնց զարգացածն ես էլ Իտալիայի պատվալներում, բանը հայրենասեր խաղացած բան, եկել ես մեր համար ռոմանտիկ մուզիկա ես վերջում դրել, ասեմ, որ քո ռոմանտիկայի այդ գույները, երանգները ես չունեմ, զուրկ եմ ցավոք, բայց ոտանավորներից վատ չեմ, իսկ մի հատ բանը Կարապետ Բեգլարյան կա, այդեպելի Գլենդելից, ախես Գլենդելի հայությունը, մեկ լավ քառատող էր քո համար գրե, կուզեմ արտասանեմ, եթե դեմ չես, էդ էլ ես քեզ էլի լավություն անեմ, պատիվ անեմ, մի քիչ ճաշակ զարգացնես, Ուրեմն ինչ էր գրե Կարապետ Բեգլարյանը, միշիկ կուխնուց դուրս սարի, քեզ տանք մի 20 տարի, չվախենաս, չփախնես, բանտում գրքեր կգրես, էդ էլ իրա նախադեպը ունի, ասում են լավ վաճառվում է, իսկ ընդհանրապես մի քիչ ավելի լուրջ որ ասեմ, դու իմ մոտ նույնիսկ կարեկցանք ես առաջացնում, պատկերացնում ես, դաժե ես տենց բարի, ուրեմն զգացմունքների եմ ընդունակ, որ կարամ ձեզ կարեկցեմ, ասեմ ինչի, որովհետև դուք միշտ ձեզ մարդ եք զգացել, ձեր ունեցած փողերի, ձեր ունեցած իշխանության, կապերի և ամբարտավան մարդկանց վերևից նայելու ձեր ուրեմն այդ վերաբերմունքով, ձեր ոչնչությունից ձեզ ամեն ինչություն եք զգացել։ Ու քանի որ այդ կռանթը ձեր վրա հիմա քիչ-քիչ ու կամաց-կամաց փակվում է, ստիպված միայնակ եք մնացել հայելու առաջ ձեր իսկ ոչնչության հետ։ Ու դրա համար շատ ցավալի է առնչվել սեփական ոչնչության հետ ու հասկանալ, որ դու ոչ մի բան ես ընդամենը, առանց քո բրենդային հագուստների, փողի ու իշխանության։ Կարեկցում եմ ձեզ, իսկ դրա գիտես դրա դեղատոմսը որն է, արի տղամարդ եղեք, մենակ քեզ չեմ ասում, այն մնացած թռածներին էլ, որ ամեն մեկ մի պատվալից լայվ է մտնում, եկեք, տղամարդ եղեք, հանձնվեք արդար դատաստանին, եթե այդքան անմեղ եք, ոչ մի հանցագործություն չեք արել, կպաշտպանվի ձեր արդարությունը, կհաստատվի ձեր արդարությունը, կարդարացվեք դուք, վերադարձրեք ձեր գողոնները ու այն ժամանակ արդեն ձեզանից մի քիչ այսքան բան կներկայացնեք։
Եվ ձեր սեփական ոչնչության հետ այլևս մենակ չեք մնա հայելու առաջ։ Իսկ ինչ վերաբերվում է թե որտեղից քո հաջորդ եթերաշրջանը կմտնես, ընտրություն ես ուզում կատարես զուգարանից թե ննջասենյակից, մենք քեզ կհուշենք, հաջորդ եթերաշրջանդ առաջ Աստված KGB-ի պատվալից կմտնես, տնփեսայի վերջին հանգրվանը խորագրով։ Իսկ իտալերենից ես մի բառ գիտեմ մենակ, adios, հաջողություն։